սիրիմեջ որեմ անվտանգության ոլորտում ես գնահատում եմ այս տարի Հայաստանի Հանրապետության համար կատարյալ ձախողում քանի որ ոչ մի հարց այս տարվա ընթացքում չի բարելավվել տարածքների կորուստ իշխանությունները նաև ընդունում են որ 40 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք գտնվում է հակառակորդի վերահսկողության տակ, բայց իրականում մենք չենք վերահսկում շատ ավելի մեծ տարածքներ։ Դրա մասին չեր խոսվում, ես կփորձեմ ուղղակի պարզաբանել։ Նայեք, այդ GPS-ով սահմանագծում վստահության բերեց նրան, որ ադրբեջանական զորքերը դիրքավորվել են ենթադրյալ իրենց սահմանի բերանով։ Մենք ստիպված ենք եղել առնվազն հետ քաշվել 500 մետրից միջև 1-1.5 կիլոմետր որոշ տեղերում մի քիչ ավելի շատ։ Եվ նույնը կատարվել է ոչ միայն Վարդենիս Արաքս ամբողջ այդ հատվածում, նույնը կատարվել է նաև Նախճեվանի հատվածում դեռ միջև պատերազմը։ Դուք հիշում եք, որ բավական մեծ տարածքներ ուղղակի մեծ տարածության վրա ադրբեջանական զորքերը առաջ են անցել։ Եվ ամբողջ այդ տարածքը իրենց դիրքերից միջև մեր դիրքերը մեր կողմից չեն վերահսկում։ Եվ ըստ էության մենք կորցրել ենք վերահսկողությունը ոչ միայն այդ 40 քառակուսի կիլոմետրի նկատմամբ, 40-45, այլ տասապատիկ ավելի մեծ տարածքների նկատմամբ։ Սա փաստ է։